Դուք ջոգիք ինչ եղավ։ Հարցս նիկոլական զբրոդին է։ Իհարկե, շնորհակալութիւն առաջի հերթին Վարդան Հակոբյանին, այդ իրա կատարած մեծ աշխատանքի, ընդհանրապես մեծ աշխատանքի համար։ Դենիկ դիրիժոր մարդ է, չէ՞։ Պիտի 360 աստիճանի տակ սաղ լսե ու տեսնի ինչ կկատարվի, ով որտեղ սխալ հնչեց։ Դիք ասենք, պես ֆիլոսոֆսկի մոտեցում։ Ու դիք իրոք պես է, էլի, այդ մարդու ուղեղը ուրիշ ձևի կաշխատի, դիք երաժշտությունից հասկացողները կհասկնան ինչու հետ եմ։ Ու այդ մեծ աշխատանքը ամեն օրվա ինքնոր կեն է, այդ մեծ աշխատանքների մեջ մի հատ աշխատանք մեր հրաշք երեխու Եվայի նկարն էր, հա։ Դուք տեսաք ինչ երեց այդ նկարը այդ երեխու։ Դուք տեսաք ինչքան մենք ապագա մայր Հայաստաններ ունենք, ինչքան ներկա իրա ուսուցիչը, չէ՞, եթե չեմ սխալվի, կին է, իրա երած, իմ լեզվով ասեմ, պաստուպկ են, հա, որ դուս ելավ գործից։ Էլի սա բաներ է, էլի, այսպես կարմիր լույսերն որ վառիգը ձեր կողքու բոլորը, այ ազգադավ ցեղասպաններ։ Ես ձեզի անվանում եմ ցեղասպաններ։ Ու դուք բոլորդ պիտի լուրեք, պատասխան տաք։ Ես չգիտեմ, դուք հանգիստ կքնիք, չեք քնի։ Ձեր վերջը արդեն եկել է, դուք պրոստը հələ խաբար չեք։ Ասենք կինոյի մեջ է, էլի, ասենք ռեժիսորը, սցենարիստը գիտե ինչ կկատարվի, դուք պես հələ ձեզի կաբիգություն կենեք։ Կստացի, որ հիմի պիտի երթաք լցվիք պարլամենտ, ու այն ծիպ ընդդիմադիրներով էլի իրար կզեք, հիմի այդ գործողությունը, բանը, փոխել, մտել եք ֆեյսբուքյան տարածքում, այնպես իրար կզեք, բան, դիք կարող է ձեր, հա, ընտրողներին այնպես խաբեք, կդեր կուտա, կարող է շատերը դիք կուտեն, բայց մենք ի նկատի ունեմ նորմալ մարդիկ, ով որ բացի մաքուր հոգի ու սիրտ ունենալուց բացի, լի մի հատ էլ ուղեղ ունի, էլի, դիք պես իրար հետ ամեն, պես չեմ ռեդկի է։ Սաղս կհասկնանք ինչ կենեք դուք։ Շատ-շատ են, հա, օրինակ Վարդան Հակոբյանը, դե կա Լեան Սևենյանը, Լիաննա Թոքմաջյան, այդ մեր բժշկուհի աղջիկը, Տիկոն Էջմիածինցի, մեր Էդոն Եզդի, в общем, ուտպես լիքը մարդիկ կան, լի ինչ կան, եկան, որ պրոստը ախպեր, այսպես չեն կամերայի դեմ, ինչ որ արտահայտե իրանց մտքերը։ Դե ես իրանց հետ չեմ համեմատվի, ես հասարակ դες ես մասսայի միջից եմ, այդպես ասենք, էլի։ Մեր խոսքով, մենք շատ ենք ու մենք կանք։ Իսկ ձեզի, չգիտեմ, դուք ինչ ֆանտազիաներ, ասենք, ունիք, էլի, ձեր թե աբիժնիկ եք, չէ, թշնամիներն ինչ կռնայի կենեք։ Այ այդ օր դուբլը ձեզի պիտի եղունցվի։ Դուք դաժե չեք պատկերացնել, դուք այդ воображение-ն չունիք, որովհետև դուք իմ ազգիս թշնամիներն եք։ Իսկ որպեսզի իմ ազգիս թշնամիները, այն մյուսները, որ հարևան եւ այլ եւ այլն, այդոնց հաղթենք, սկզբից պետք է ձեզի լածածնենք, ասիկ նուրբ կսեմ։ Հենց այդ պրոցեսը սկսվավ, այնոնք արդեն կսկսեն պարտվելը։ Մեկ-մեկ կեղն էլի հոգնից, բան, ասպես, բայց Վարդան Հակոբյանի տարած աշխատանքը, այդ մեր փոքր երեխեքը լուս, իրանց դասատուներով, այդ մեր խելացի քուրերով, աղբերներով, որ չեն կոտրվի թեկուզ Հայաստանից դուրս էլի իրանց մտքերը կսեն ու ճիշտ մտքեր կսեն։ Քանի կան, մենք կանք։ Դուք պիտի հանգիստ չքնիք։ Ֆիզիկապես կրնա հանգիստ կքնիք, բան, դեղ, էս պահի էլի կայֆի տակ եք, բայց ձեր մեջն էլ թեկուզ շատ կեղտոտների մեջ կան էլի բանականություն, դոնք ավել ունեցող մարդիկ, դոնք ավելի ապաստեն, իրանք կհասկնան ինչ կենեն ու կենեն ու հասկնալով կենեն, բայց այդ կան որ կհասկնաք, դուք դիգե պիտի հասկնաք, որ պատմություն, եթե ուսումնասիրել եք, այսպես կու կա, պիտի ֆռա, դուք պիտի մեկ է կոնդին հագնիք։ Ու ձեզի կթվա դի գզետը когда-нибудь, Մեկ է միամիտ կրնա դիգեմ պես շղկա դեմերդ, որ թողու փախի։ Հələ որ էսկանը կուզեի ասեի, էն Պարսկաստանի բանը, դոպշի աշխարհի պատմությունը, բան ինչ կկատարվի, ես հմի չնստի մեկնաբանեմ, դες բան խելացի բաներ պատմեմ, հդիկ սաղ կրնակ մտնիկ Վարդան Հակոբյանի սաղ եթերներում ամեն օր այդ մարդը գործ կենե, նայեք, պրոստը հասկնաք, ինֆորմացվիք, ինչ կկատարվի։ Հաջողություն մեզի։